վերջին 25 տարիների ընթացքում Հայաստանն ինչպիսի ձեռքբերումներ է ունեցել, այսօր տեսնում եք անկախ ինքնիշխան Հայաստան եւ ինչ գործոններ կան, որ նշվածը այսպես խոչընդոտում են կամ սահմանափակում։ One of the main accomplishments of the AID over the last 25 years is where we're standing here at the American University of Armenia, which I believe is one of the great educational institutions of this country and is training Armenia's leaders for the future. ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության հիմնական խոշորագույն նվաճումներից մեկը թերևս հենց այս վայրն է, որտեղ մենք գտնվում ենք Հայաստանի ամերիկյան համալսարանը, որը առաջատար կրթօջախ է, որտեղ իրենց ուսումը կրթություն են ստանում Հայաստանի ապագա առաջնորդները։ More broadly, as I think many of you know, I was the first desk officer for Armenia at the State Department back in the early 1990s, the first diplomat charged with monitoring affairs in Armenia day to day. Դերևս 1992 թվականին պետքարտուղարությունում ես այն պաշտոնյան էր, ով զբաղվում էր Հայաստանի հետ կապված հարցերով։ Ես առաջին դիվանագետն էի, ով հետևում էր հայաստանյան զարգացումներին ամենօրյա կտրվածքով։ And I think that gives me, perhaps, as an outsider, particular insight into how much has been achieved and how much the Armenian people should be proud of that they have achieved over the last 25 years. And I'm very proud that a lot of those achievements were the result of the work of USAID and the USAID team here at the embassy over the last 25 years. Եվ հաշվի առնելով այդ հանգամանքը ես որպես օտար երկրացի կարող եմ ավելի հստակ փաստել, տեսնել այն առաջընթացը, որ այս 25 տարիների ընթացքում գնահատվել է եւ այդ առաջընթացում իր զգալի ու մեծ ներդրումն է ունեցել ԱՄՆ միջազգային զարգացման գործակալությունը իր գործունեության այս 25 տարիների ընթացքում Հայաստանում։ Պարոն դեսպան, դուք 2 տարի առաջ խոսեցիք Հայաստանում տիրող կոռուպցիայի մասին։ Վարչապետի փոփոխությամբ նկատում եք փոփոխություն, խոսեցիք մենաշնորհներից, տնտեսությունում տիրող կոռուպցիայից։ Ես ավելացնեմ վերջերս նա ասել էր իր հարցազրույցում, չէ թեմայի հնչել է արդեն հարցը, որ նշել եք, որ սպասում եք կոնկրետ քայլերի, գործողությունների։ Let me again say, one of the focuses that the USAID team has had here over the last 25 years has been to address the issue of corruption, more accountability, more transparency, and how the Armenian government works, how services are delivered to the Armenian people, and how Armenian business operates and is treated by the government and by high politically influential and economically influential members of the government. Այս 25 տարիների ընթացքում ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության աշխատանքի ուշադրության կենտրոնում եղել է նաև կոռուպցիայի դեմ ուղղված քայլերը, խափանցիկության, հաշվետվողականության մեծացման ուղղված աշխատանքները, կառավարության աշխատանքը, ծառայությունների մատուցումը հասարակությանը եւ նաև աշխատանքները ուղղված ազդեցիկ քաղաքական գործոնների հանդեպ։ I think over the last 25 years there's been success. This is a more transparent society, it's a more accountable society. But there is still much to be done to ensure that there is an equal playing field for all Armenians, that all Armenians are treated the same under law, and that the government provides services to all Armenians on an equal basis. Այս 25 տարիների ընթացքում եղել են դերական տեղաշարժեր, սակայն դերևս անելիքներ շատ կան, ավելի նոր քայլեր պետք է ձեռնարկվեն, որպեսզի ավելի բարձր հաշվետվողականություն, ավելի բարձր թափանցիկություն ապահովվի, որպեսզի հավասար խաղի պայմաններ ապահովվեն բոլոր հայաստանցիների համար, որպեսզի հավասար հնարավորություններ եւ հավասար վերաբերմունք ապահովվի բոլորի նկատմամբ։ I am very pleased that the Prime Minister and his cabinet have made this issue of tackling corruption, more transparency, a priority. And I do believe that the Prime Minister and his cabinet are committed to addressing these issues. The U.S. Embassy, the U.S. government, everyone who is a friend of Armenia will work with the cabinet and with the Prime Minister to help him in this goal. It certainly will remain a focus for the U.S. Embassy and for the U.S. government.
Հայաստանի Հանրապետության վարչապետը եւ կառավարությունը ես ուրախ եմ, որ կոռուպցիայի դեմ պայքարը հռչակել են որպես առաջին գերակա խնդիր եւ այդ ուղղությամբ աշխատանքները իրականացվում են եւ Միացյալ Նահանգների դեսպանությունը, միջազգային զարգացման գործակալությունը բոլոր նրանք, ովքեր Հայաստանի բարեկամներ են, աջակցում են այդ նախաձեռնություններին։ Պարոն դեսպան, դուք այս հաղորդագրությունը, որ ստանում ենք ԱՄՆ ՄԶԳ գործակալության գործունեության մասին, տեսնում ենք, որ $1 միլիարդ է տրամադրվել այս 25 տարիներին։ Հետ նայելով այդ գումարի ծախսման, արդյոք դա արդյունավետ է համարում, ամբողջ արդյոք եղել էին խնդիրներ, որոնք կարելի էր ավելի լավ ծախսել։ Եվ արդյոք պատրաստվում եք նույն չափով գումար շարունակել տրամադրել Հայաստանին, հաշվի առնելով արդյունավետությունը։ Yes, looking back over the last 25 years, I do believe that the assistance we have provided, the over $1 billion, was used as effectively as possible. We tried to target it on the programs, the projects, the sectors that were most important to the Armenian people. Հետադարձ հայացքներով այս 25 տարիների ընթացքում ես կարող եմ ասել, որ ծրագրերը միջոցները հնարավորինս արդյունավետ կերպով օգտագործվել են եւ այդ իրականացված աշխատանքները նպատակաուղղված են եղել այն խնդիրներին, այն առաջնահերթություններին, որոնք կարեւոր էին Հայաստանի ժողովրդի համար։ One of the things I'm very proud about, and everyone at the USAID mission is proud about, is that so much of our aid is implemented. The projects are operated not by big international organizations based in New York or London, but by local Armenian organizations. Մի բան, որով ես շատ հպարտանում եմ, այն է, որ միջազգային զարգացման գործակալության մեր ծրագրերի նշանակալի մասը իրականացվում է ոչ թե միջազգային կառույցների կողմից, որոնց գրասենյակները կենտրոնական գտնվում են Նյու Յորքում կամ Լոնդոնում, այլ այդ ծրագրերը իրականացվում են տեղի կազմակերպությունների միջոցով։ That is because Armenia has, over 25 years, developed such a strong civil society, such a strong base of local organizations that do reflect the will of the Armenian people and what they're interested in, and so they're great partners for us. The result has been that Armenia, as a percentage, US aid money, the largest percentage is in the world, goes through local organizations, not big international organizations. Դա պայմանավորված է նրանով, որ այս 25 տարիների ընթացքում Հայաստանում կայացել է քաղաքասարակությունը, ձևավորվել են կառույցներ, որոնք կարողանում են արտացոլել երկրի ժողովրդի կարիքները եւ ունեն կարողություններ իրականացնելու միջազգային զարգացման գործակալության ծրագրերը այստեղ Հայաստանում եւ դրանով պայմանավորված նաեւ միջազգային զարգացման գործակալության ծրագրերի շրջանակում ամբողջ աշխարհում Հայաստանը առաջատարներից մեկն է այն մասով, այն ծրագրերի մասով, որոնք իրականացվում են հենց տեղական կազմակերպությունների ջանքերով։ Armenians should be very proud of that. But it also means Armenians need to work with local organizations, need to engage in their communities, and feed us information about what are the priorities, what are the projects for aid in the future that the US government is able to provide. Դրանով Հայաստանը անշուշտ պարտանալու տեղ ունի, բայց դրա հետ մեկտեղ նաև հայաստանցիները պետք է աշխատեն այդ տեղական կազմակերպությունների հետ, նրանց միջոցով կարողանան մեզ փոխանցել այն հարցերը, հիմնախնդիրները, որոնք կարևորվում են, որպեսզի ըստ այդմ մենք կարողանանք այդ ուղղությամբ մեր միջոցները նպատակաուղղել։ We listen to parliamentarians, we listen to the government, we listen to local MARSPATs, we listen to mayors. So Armenians should use those conduits, those mechanisms, to let us know what are the priorities for the assistance funds that we may be providing in the future. Մենք լսում ենք խորհրդարանականներին, կառավարության անդամներին, մարզպետներին, համայնքապետերին եւ Հայաստանի քաղաքացիները պետք է օգտագործեն բոլոր այդ խողովակները, որպեսզի մեզ տեղյակ պահեն մտահոգող կարևորող հարցերի մասին, որոնց էլ մենք ուղղենք մեր աջակցության միջոցները։ Այսինքն շարունակվելու է աջակցությունը եւ ինչ չափով, եթե այո։ Assistance will be continued and what will be the amount? Well, assistance decisions are made in Washington with input from the embassy, and they can vary from year to year. Աջակցության մասին որոշումները ամեն տարվա համար ընդունվում են առանձին, դեսպանատունը իր ներդրումն է ունենում դրանում եւ գումարը տարեց տարի կարող է տարբերվել։ I'm very pleased that in the next year, the next fiscal year, there actually is an increase for US aid and assistance to Armenia.
Ես մեծ ուրախությամբ ուզում եմ նշել, որ եկող այս ֆինանսական տարվա համար, ֆինանսաբյուջետային տարվա համար ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության եւ Հայաստանի ցուցաբերվող աջակցության գումարային ավելացում կա. But I need to be clear. It was never our intention that USAID would be in Armenia forever. USAID's goal is to put itself out of business, that there is no more need for USAID, that Armenia can stand on its own and develop its own reforms, mechanisms, tools, fight corruption on its own. Բայց ուզում եմ բարձ խոսել, մեր նպատակը երբեք չի եղել այն, որ միջազգային զարգացման գործակալությունը այստեղ մշտապես մնա, նպատակը եղել է այն, որպեսզի միջազգային զարգացման գործակալությունը օգնի ձևավորել կարողություններ, մեխանիզմներ, որոնք արդեն թույլ կտան, որպեսզի Հայաստանը ինքնուրույն զբաղվի այդ տարաբնույթ հարցերով, բարեփոխումների իրականացմամբ, կոռուպցիայի դեմ պայքարով եւ այլ հարցերով. How will we last forever? Well, let me just say, so it's natural that funding levels, assistance levels will go down because Armenia is not the country it was 25 years ago. The great humanitarian needs that this country had, the great needs for housing, water, energy, food, hospitals, those have been resolved. And we're looking now at a country that increasingly can address some of these issues on its own. So I don't think it should be a surprise that U.S. funding over time will go down. Եվ բնական է, որ աջակցության ուղղող միջոցները տարեց տարի պակասելու են, այն կարիքները, որ կային 25 տարի առաջ, մարդասիրական օգնության կարիքները, ջրի, էներգիայի, սննդամթերքի եւ այլ հարցերում այդ աջակցության կարիքները, այդ իրավիճակը փոխվել է, հիվանդանոցների շատ ու շատ հարցեր կան, որոնք այժմ Հայաստանը ինքնուրույն կարող է այդ հարցերը հոգալ եւ ըստ այդմ աջակցության ուղղող միջոցները աստիճանաբար կնվազեն. But for now, we're receiving, I believe, support from the U.S. Congress, support from the White House for the assistance programs we're running here. And as I said, we're getting continued levels of funding and even a slight increase in the next year, which is all very good. And I think highlights how important Armenia and Armenia's development is to the United States and to the new administration in the White House. Այս պահին մենք ունենք կոնգրեսի սպիտակ տան աջակցությունը Հայաստանում իրականացվող մեր ծրագրերին եւ նույնիսկ հաջորդ տարվա ֆինանսավորման ծավալի փոքր-ինչ ավելացում կա նախորդ տարվա համեմատ եւ սա ցույց է տալիս թե ինչպիսի մեծ կարեւորություն ունի Հայաստանի հետ գործընկերությունը Միացյալ Նահանգների եւ Միացյալ Նահանգների նոր վարչակազմի համար. Շնորհակալություն. Thank you all very much. Շնորհակալություն.